friends, I said that Arsene, Pasha, Heron, Yevdu, Kentimadi to make me no challenger. Vore coach for me. Mate, Michin, Poker, Fresh. Challenge. Ուրեմն տղաներին, ինձ թվում է անվանումից արդեն ամեն ինչ պարզ է։ Մենք ունենք այսպիսի փոքրիկ բաժակ, որի մեջ դրված է 3 թերթիկ, մեծ, փոքր, միջին։ Միջին, մեծ եւ փոքր։ Ես այն կոկտեյլը, որը պատրաստել է մեր բարմենը, շուտով նրա հետ կծանոթանաք, խմում եմ միջին բաժակով։ Ինքը խմում է մեծ բաժակով։ Is ինքը խմում է փոքր բաժակով։ Մեր բարմենը պրոֆեսիոնալ է ուղղակի այս հարցում։ Նա եկել է Ֆրանսիայից եւ պատրաստ է արդեն մեզ տղաներ հյուրասիրել ֆրեշներ։ Իդեալական ֆրեշներ, բայց արդեն չգիտեմ, Լենինգրադ է։ Բայց ամենակարևորը տղաներ, եթե դուք այդ ֆրեշը ոչ ավար չեք խմում, որը ձեզ ընկել է, ձեր դեմքին ավելանում է մեկ կարևոր մաս, որը պետք է մնա մինչև վիդեոյի վերջը։ Այդ աստված մոռացել էր տղաները։ Աստված մոռացել է։ Ստեղծել դու ես ստեղծել։ Շպիլկաներ տղաներ, ամեն ֆրեշը չխմելուց հետո մի կում արեցիր, դուրը չեկավ, պիտի խփենք։ Պիտի մինչև վերջ խմես ու հետ չտաս։ Նայ, ֆրեշը չխմեցի, ասեցի չեմ ուզում։ Միտը Եթե չդնես մեգո։ Եպե։ Միտը կոպավ եւ մնաց մինչեւ վիդեոյի մերջ։ Այսպես կարող է ամեն մեկից դեմքին հայտնվի 6-ից 7 սանից։ Իսկ հիմա եկեք ծանոթանանք առաջին բարմենի հետ, տենանք ով է։ Ով է մեր իդեալական ֆրեշ մենը։ Լենինգրադը։ Ով բայ բովովի ես եկել եմ Ֆրանսիայից, որպեսզի տղաների համար պատրաստեմ իդեալական կոկտեյլը, որոնք երբեք նրանք պրոստը չեն փորձի, այդպիսի կոկտեյլը նրանք չեն փորձի իրենց կյանքի ընթացքում։ Տղաները այսօր ձեզ սպասում է իդեալական ուտուշ խմուշ, ավելի շատ խմուշ եւ ծրուշ։ Իսկ հիմա տղաներ, ես պատրաստեմ, դուք որոշեք թե ով է խմելու մեծը, ով է խմելու փոքրը եւ ով է խմելու միջինը։ Նաեւ իմ առաջին կոկտեյլի ռեցեպտը արդեն իմ մոտ կա, տղաները թողել որոշեն, ես արդեն հետո ցույց կտամ թե ինչպես ենք դա պատրաստում։ Դավայ։ Okay, barman. Հաճելի է։ Արսեն, հերո, բաշ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հիմա լուսամ լամբաներ կսարկես։ Հիմա քաշում ենք, ինչպես բարմեն ասաց, մեծ փոքր միջին թերթիկները։ Դրանից հետո բացում ենք այստեղի դրած ֆրեշը, որը հետո բարմենը ձեզ ցույց կտա ինչով է։ Այս եսն։ Դավայ։ Այն չկա։ Ժառը։ Պատրաստ եք, գնացինք։ Խնդրում եմ։ Մեծ միջին փոքր, ինչպես եւ պլանավորած է։ Լենինգրադ, ես քո վրա հույս եմ դրել։ 3 2 1 Ու, էսինչա։ Էսինչա Լենինգրադ։ Լենինգրադ, ինչով է այս։ Էս լռում են։ Ֆրեշը, ասեմ ես։ Դա ինչ է։ Տղաներ, դուք չգիտեք դա ինչ է։ Հələ տեսքին նայ։ Ու, շիկարը պրոստը ֆրեշա։ Եկեք ես հենց հիմա ձեզ, լավ ձեզ ցույց տամ, թե դա ինչպես է պատրաստվել։ Իդեալական ուղակի ֆրեշը դուք համ տեսելու։ Ծրուշ, ծրուշ։ Տղաներ, ինչպես գիտեք, ֆրեշի ամենակարևոր մթերքը ո՞ն է։ Բոնե, գրեք կոմենտներում։ Գրեք կոմենտներում, հենց հիմա ես սպասում եմ 10 վայրկը։ Նաև, եթե դու բաժորդակրում ես չես հենց հիմա ալիքին, իչի ներքև, սխմիր այդ կարմիր կնոպկայի վրա, ինչպես ես սխմում եմ այս կնոպկեն, նաև, կարմիրա, մոխրագույնա, այդպես սխմիր, որպիսի կոտուն, ես մի օրգամ և պատրաստեմ իդեալական ֆրեշ։ Ուրեմն ընկերներ, ելինջ իդեալական վիդեո առանց գովազդային ընդմիջման։ Դուք գիտեք արդեն, թե ինչ կայք եմ ես ձեզ խորտալու, բայց եթե մարդիկ կան, ովքեր չգիտեն կամ վախենում են այդ կայքից, ես ձեզ վստահեցնում եմ, որ նա արդեն կայք է։ Step X100։ Նաև ընկերներ, ովքեր չգիտեն, Step X100 կայքը ունի նոր խաղային ռեժիմ, որի օգնությամբ դու կարող ես ուղղակի մաքսիմալ ձևով քո գումարը մեծացնել մի քանի անգամ։ Ես 3 Դուք տեսակ, դուք տեսակ, 2700 ռուբլի մենք հենց նոր շահեցինք։Դե ինչ, ինչպես հասկացաք այս կայքում դուք մեծ գումարներ կարող եք աշխատել, դրա համար հենց հիմա իշտում ենք այն հողումը, որը գտնվում է այս վիդեոյի նկարչությունների բաժնի առաջին տողում։ Այդ հողումը մտնում ենք, գրացում ենք այդ կայքում եւ սկսում ենք գումար աշխատել ձեր համար։ Կրկնում եմ, կայքի հողումը գտնվում է նկարչությունների եւ նաեւ կոմենտերի բաժնում, գրանցվիր եւ հաղթիր մեծ գումարներ։ Իսկ հիմա շանակ ինձ մեր ուսումա վիդեոն։ Տղաներ, այսօրվա ձեր առաջին ֆրեշը պատրաստված է լինելու վերակառավար այսպիսի կաթից
Եվ ամենակարևորը, մեր այսօրվա առաջին ինգրեդիենտը. Ադիբուդի. Դենչ, առաջինիս մենք պետք է հասկանանք, թե 3 բաժակի համար ինչքան կաթե մեզ հարկավոր. Մոտավորապես այսպիսի քանակությամբ կաթե լինելու ամեն ֆրեշի մեջ. Ուրեմն, ինչպես ասեցի առաջին մտերքը, մեզ մոտ Ադի Բուդին է. Ադի Բուդի, Ադի Բուդի, Ադի Բուդի, Ադի Բուդի. Սավակցի։ Դենչ, մեր առաջին իդյալական ուղակի կոկտեյլը պատրաստ է։ Տղաներ, սպասում եմ ձեր գնահատականը։ Տղաներ, պոպկորն, կաթ ու Всё, պոպկորն, կաթ պրոստը ու բլենդեր։ Ուտի ոտա, ուշի, վատը չի։ Հատի բուտի հետա, ոտա Ես տղեք ճան մեր Կաթովա տղեք Ալի ձյանացը Հիմա, այս վիդյոյս հետո մենք 60%-ով թունավորվելու ենք, դրա համար ձեր լայքերով մեզ կբուլ։ Բայց դես բան չի ասեմ ես։ Ես ասում եմ հիմա։ Դավա, ելը մի հատ, ելը դու պուչուն ես, դու կալաս։ Հրո, խնդրում եմ, վատ ռեակցիա չտաս։ Վատնա, լավնա։ Հալա, անհամա, սպասի։ Անհամա, ոնց արա, պոպկորն ենք ես կան լծրը։ Խնդրում եմ, լենի գրա ձել տարապել է, ասում ես անհամա, լավնա։ Հնա բոդա, հետի ասա։ Սպասեք ես հիմա խնամբրծնեմ լվի։ Նա ինսա կասի վատնա։ Կուլտո, արա կուլտո, ձև չունես հետ տալու։ Արա ապես լինայի, առաջին ռանդով շպիլկա, այդ ամենահավոր բանը կլինի, որը դու արել ես քո կյանքում։ Ինչքան արագ, այդքան պոպկորն ես ուտում շուշի։ Մոռացել նա որ։ Օքեյ, կուլտո մեծ։ Այո։ Так, լավն է, բայց զզվելի իրա։ Ինչ համեր գալիս, ինչ համեր է։ Կոթի ու պոպկորն, չէ բնական Չէ, սերը խնուղեղա։ Ադի բուդի յուղը նայ վրենա։ Ամնենաշտո։ Տակ, 3, 2, 1. Դես դու խմի խմի։ Բասա լավն է, խնդրում եմ։ Ոբ է բապշան հանչ կալ։ Բա, դե մի խոսը։ Այսիկն կաթա, ու եսի մինչ։ Ասով որ լավն է։ Լավն ոպ է։ Դու խմեն։ Գիտես ինչ է համագալի։ Բա, դես դու որը։ Արա, ավսյանքի համագալի։ Ինչի Ավսյանկա է կոնկրետ, սանից հաստատ չեք թունավորի։ Ասա որ ավսյանկա ոնց որ լինի։ Զսվելի։ Հանգիստ կետա, չէ։ Ժողովուրդ չփորձեք։ Ես խորհուրդ եմ տալիս, կարող եք փորձեք ձեր կյանքում։ Ես դու չեկա, բայց ահավոր չի որ չխնեմ։ Չէ, ահավոր չի, ես վաբշե վատ եի պատկասում, հոտից ես կարելի ասեի որ լեղ։ Դավայ, մի անգամ ինձ միջը վերջ, միջը վերջ խմում ես կարմիր կնոպկա, սա սարկում են մոխրագույն։ Սարկել են, ահա։ Ուրեմն ինքներ, միջը խմում ա։ Միջեք, ներքևի կարմիր կնոպկեն որ կսարկեք։ Մայք խմում ա, իրաֆոնին ասեմ, սարկեք մոխրագույն, որ լավ լինի, ո սենց ինձ։ Զզվելի է, չէ։ Սենց իդյալական վիդյոն էր, դուրս, միշտ կը։ Դավ այ վերջինը, պաշ, ըլնայի արա, զգայ ցավը։ Յախ, յախ։ Չէ, մեծը շատ վատ է, միջինը հլը հարմար է, դու փոքրը ոնց են զզվելով խմար չհասկացել, բայց միջինը հարմար գնաս, բայց մեծը չեմ պատկերացնի ոնց կամ խմեմ։ Վատը չի, պրոստը շատով որ խմեմ զզվելի է։ Միջը վեր, դավայ։ Նատել, վերջին կումոտա։ Յախ, կարակ, յո։ Ուրեմն, նաև այս մայքան է կարող եք գնել այն հողումը, որը կգտնվի նկարիչների բար Պրծավ Զոզո TV, Tagi Gutsik Production, Instagram-յան էջին գրում եք, պատվիրում եք այս մայքանից, ես անձապ առաքումը կատարում եմ ձեր տուն, դա հետևն է ձեր անունն ա լինում, ոչմ արժեքով 8000 դրամ։ Լավն է Լենինգրադը, այսպես շարունակենք, խնդրում եմ, ավելի վատ բաներ չլինի, հիմա անցնում ենք հաջորդ լևելին։ Ասենք շոկոլադ, ալպեն գոլդ։ Դե ի՞նչ ընկել է երկրորդ լևել, ուրեմն։ Մի հատ հարցեք ոնց է։ Ֆրեշը եկել է։ Ոնց է։ Ոնց է։ Ուրեմն, հիմա որոշում ենք ով է մեծ խմում։ Ես եմ քաշում առաջին։ Իսկ ով փոքր։ Դավայ ջան, ես փոքրի կողնակիցն եմ։ Ինչա։ Ինչա։ Ինչ է։ Արմար։ Միջի։ Փոքր։ Միջի։ Փոքր։ Փոքր։ Լավ բան է սարքել։ Ասա այ։
Leningrad ջաջա։ Ասա հա էլի։ Տեսնենք եւ արդեն նա կբացատրի մեզ այս ամենի ռեցեպտը։ 3-2-1 գնաց։ Շոկոլադ։ Շոկոլադ։ Ցիլիկա, ցիլիկա։ Հետաքրքրեց Զանզ Լենինգրադ։ Բաց այդ իր քո ռեցեպտը։ Բաց այդ իր։ Մետեկավ չէ։ Օ, ձեր համար եմ տարապում, ձեր համար եմ տանջում։ Հելեպորտեք, հելեպորտեք։ Եդայ ջա։ Չիկին դե։ Կատ։ Yes. Օրեո։ Լավ, չէ, տղինջ։ Լուվիս Ռանդեմ չկտեսի չեկա։ Շիլակատե Բաժակ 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 Օրեով մի րոպե իմը փոքր այսյա փոքրը հա դրա համար ասեմ շատ լցրա դες ինչքան բարի մարդարա լավերը շատ է լսնում խնդրում եմ համեմատեք արթարա նայեք ստել իմն ու հերոինը շատ քիչ է տարբերապե արթար չի անբալես ան խմելը դες դուրդ գալիս է հաստատ պետքա կռի բանես այդքան սեսիոնից լավն է Օպեսին դուժեղա իմը։ Տալուրա։ Լխմի։ Իմը լավնա սախտակին իմ ձանգել աչքիս։ Գլսեմ ուղղեմ խմ։ Վերի գրածա։ Այս է շանակին։ Կաթը մաշկի օգտակարա գիտեմ։ Ինչ։ Մաշկի օգտակարա կաթը։ Կաթը։ Բրձակ։ Լակի։ Ուրեմն մինչև հերոն խմում է, բաժնորդը գրվեք մեր Instagram-յան էջերին Արսեն Տագիրցիկ Վիզը, բաժ 2104 և հրեր Տագիրցիկ ԳՀ Ազարյան։ Բերանս մա գուրալը նայի։ Հա, ասնում ենք առաջ։ Դե ինչ ենք էր երորդ ռաունդ։ Ադիբուդի օրեո կերանք։ Պեսում են ծորուտելի այս։ Կաթուս։ Ստելոն, օ։ Ապաշկա չիլնի հաստատ։ Օկեյ, հիմա որոշում ենք ում բաց։ Վեց առաջին։ Լս սпасի գես փաշ։ Ռասկաժի ատոմ։ Փոքր։ Փոքր, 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 փոքր։ Դավայ, երեք, երկու զգուշ, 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 տակ։ Վերև կանես։ Վերև։ Վերև։ Վերև, վերև, այ տիպի։ Գարչիցայա, գրած կգամ գարչիցայա մեջը։ Կաթը, չէ։ Քաշիստից հոտը գալիս է։ Չջոգ։ Դա երկաթի հոտն է, հրուանք ստացի։ Մատ Լենինգրադ։ Մատ լասը ինչա։ Ու, չասես ինչա։ Ասա ինչա։ Հանել, ինչպես ասկան մեկ այս ռաունդը լես զազվելի։ Զեյթուն։ Ոկա։ Զեյթուկա, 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 զեյթուկա։ Essen Oreones. Pero que le pasa, pero ya. Es fresh. Patres. Կանա զեյթուն։ Կանած բրիտո որ ոչ մեկ չես ինձ։ Դու կարող խմես։ Կարած զեյթուն կաթո։ Բայց ուզում ես փորձել։ Ափե ես էլ։ Բայց փորձե կարա։ Մոս կարա զեյթունը կա։ Օպե չէ ես չեմ խմում։ Հաստատ ես չեմ խմում։ Ահա։ Աա։ Եմ որ շատ հոտը մատ քաշ եք։ Ֆու, ամորա։ Ափե մի լավե։ Բայց կարելի է ցարցը։ Ապա աննասուն բանը։ Չէ, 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 լցրա հետ։ Եխիկ։
Ես ապա ականջ ցածրում եմ։ Թող, թող, ես խորքով պետք է խփես, ես ոնց։ Արի մի հատ էլ վրիս կփսնենք, էլ ես դու։ Տղեկ դա ծառա գիտեք, ես տաքսի շոֆերը վերա։ Ուսուցա գիտեք, ինչ գործեվ այ։ Okay. Անցնում ենք առաջ։ Յախ Լենինգրադ զամորը սա։ Պիցայ վրա քցենք կուտենք։ Լավ, ոնց է գարաջ։ Տեսի՛ տղաներ, եկեք գոժը գոար։ Թողեք ես քաշեմ։ Ես չէ, ասացի դու ես քաշ։ Ախրո։ Քաշի։ Դե քաշի։ Թրա։ Էսելի ծենը դեր։ Դա։ Փոքր փոքր։ Չեմ բասել, չէ՞։ Դա, շուտ 3 2 Ուժեղ եմ։ Սպիտակտունքայա։ Սպիտակտունքայա։ Լավ։ Ինչ ախպել, ասա։ Դե ի՞նչ տղան է, հաջորդ մտերքը շատ շաբլոն է։ Դուք ամեն օր դրանից ուտում եք մոտեմ գումար ճուրեք։ Իսկ հաջորդ մեր մտերքն է։ Գատ։ Եպ։ Ռատոն։ Երկրորդի ստումը, ավելորդի երկրորդի չենք դուսնի կխղճակ տղարի ունի մերքին։ Իս ստումում է այսքան է հերիք է։ Դե ինչ ընկերներ, ռողոլ տոնով, պրիպրավաներով, կած։ Ես նորմալ չի որ մենք խմենք։ Ես նորմալ չի որ մեզ սարքել տղան են ասել են խմի։ Լուրջ, արս փորձել, լո։ Եա, ի՞նչ անետա քրքիր վիդեո մեկ դուք։ Լուրջ, մի հատ հոտը։ Բայց խմեմ, ախ։ Չի հոտած։ Եա, բայց հանում են խմենք դրան ընտեղ։ Ա, որտե՞ղ կպս։ Հաշվենք խմածը, մի քիչ է մնաց, դա խմի։ Ահա, ի՞նչ է լավ, ես մի տանջումներ։ Այժմ դնում ենք տեղը։ Իդեալական, շարունակում ենք առը։ Պրոստը գիտեք ինչ է ինձի բան։ Պրիպրավան։ Հա, ո՞նց է։ Պրիպրավան, կաթի համը կտրել էր։ Հա։ Հա, մի հատ փորձի, բայց չես։ Մի հատ փորձի, լավ։ Փորձել եմ։ Փորձել ես։ Պրիպրավան չէր կտրել հա կաթի համը։ Հիմա կաթ չի զգում вообще, պրիպրավա է։ Ցուզ զվելի բան։ Ջուր մի քիչ։ Ու Ռոլտոն։ Ռոլտոնը ինչ որ զիբիլներ էր, ավսյանկայի նման բաներ չգինա։ Խմի։ Չէ, չանես։ Նայ, նայ, խմի ան։ Տունավորում եմ։ Նեսոր ասում եմ։ Խմի պրոստը ճոմ։ Ես պրոստը չեմ կա վիդեոն սենց անհետաքրքիր թողում, դրա համար խմա, որ շատ։ Դա ասում կա։ Դենջ նախավերջին ռաունդ մեր վարմենը այս ռաունդում ասեց իդեալական բանը սայք է հիմա ես հավատում եմ որ ստեղ իդեալականն է դենջ հիմա տղաներ որոշում ենք թե ով ակնշում է դու մեր վարմենը ասաց լավն է էսի ինչքանով է լավը չգիտեմ բայց դեր ասեմ ես տակ ինչի մեծ մեծ օրը Սակել Լենինգրադյան տենանք ինչ է սա քեմի համար Լենինգրադյան չէ արա Լենինգրադ է Կաթա պրոստը Ինչ Լենինգրադ ձա մի հատ ասա ինչ է այս զզվելի հոտ է գալի արա այս ամեն բանի զզվելի հոտ է գալի Որը չի ադիբուդի հոտից է գալի չէ Օխ քորո Իսկ բեսո Ասա ինչա, ինչա, ինչա։ Դե ի՞նչ տղան էր, իմպրովիզացիա։ Չգիտեմ սա լավ կլինի, չգիտեմ սա վատ կլինի։ Պետք է փորձեմ։ Ուղղակի, այս վրեժի համար մեզ հարկավոր է բնականաբար կրկին կաթ։ Եվ։ Կարծես զողի։ Լավ բանը փորձեք ինձ։ Ես ես ցույց տամ ոցենք էսի սա։ Այ, բացում ենք կարծես զողի, կա ու պատտաշտում ենք այստեղ։ Մինչև բերան։ Դրանից հետո բացում ենք կաթիկը։ Դրանից հետո։ Նստում ենք։ Ու, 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 ու
դու կակ փոքր դե ինչ ինչ էր Քաղցր ձողիկ պլյուս կատ բնական բան հա ինչը բնական է դա բարեական է Համովը պրոստը լուրջ ծրծր լուրջ հորս ծրծր Մերեք ընձի ես դես չում է անում Կթյանք, յախ կեզ բանը շպիկ ենք ծեզ Ոխ, չերով, կնտըք է, այսը, որ տարվեր ենք ծեզ ինձ Սյո, պիրսինգ են եմ այլ տղեք, պիրսինգ ներա, որ այլ եմ Ես չեմ կախվեմ, դու խմեցիր, դու Ծրծր Դավայ, բայց մի հատ քեզ ցույց տու։ Էդի խմիլ խռալ։ Գրգր։ Ինչ ես խմում։ Խմում եմ, խմի դե։ Նուխ չես խմում, խմի համո։ Չդզդ։ Խմի ասում եմ։ Չդզդ, խմի, ասում չդզդ։ Հոզոնը սիրար այդ մեր ռենք, հա, հարսանի կաղզու, հարսա... Մյատ հատակը տենանք, հատակը լավայի չել ենք Մյատ պատկերացրա ինձ մա դանը կենդրե, ասենք խմի թե չոր գերակրետ պրտումը Պրտի Վերջին Ամենիս համար, ամեն եմ ամեն եմ Armen yamar lav. İnkezeş. Բաժանորդների համար ցելի ես իմիջ խմա առաջուց. Խմի լավ վերջինը։ Դավայ, քեզ ցույց տամ։ Այսի խմորը ջուրը քննա։ Տրենդս նա։ Վերա։ Լավ, օքեյ, համար ենք խմել։ Ես Սոխում է, ուրսում է, դուք մեծն էլ է իրանը, ես նումը վիչինը Ակեյ, սա ես հավասար ենք համեր, ա, սաղորի բան չենք խմել Սկին ազիկ, զկին Ուր տողը, ասե Ապես գուշ Ասե Չոգի Առակ Ապես Արագ ասում ենք առաջ ոտև կաղա հիտալում Այդ կատերը չեմ ոզում դուք տենակ Դե ինչ ընկերներ աշկանով ավարտում ենք մեր այսօրվա իդեալական թույն վիդյոն Եղավ քիչ ռաուններ ոտև ենք վախենում ենք լրցունավորությունից Ոտև մեր բարմեն ընդեր կատե կոկտեյլ ունի սարկած Բայց դրանց տեսքերը որ հոտը զգակ Պեք չի, մեկը չի պսա, մեկը չեմ ասի, ոտը չոզ ոտնա Ակե, դրա համար այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդյոն Խիչ ես ասի, ասա, ծիրան ու կատ Եկես ու դուանեմ առաջարկում, քանի որ երկու ռաունդ ենք բացենք թողում, երկուած ֆիլտրը խփում ենք ու հաջողը ասում ենք, ամեն մեկից մեկը երկու ֆիլտր Երկու ռաունդ ենք չենք նկան, ոտև լուրջ վատ ենք արդեն Ականջիդ մի խփի, այս շուստի Սո Խփիկ Պրծեք ապե Սո Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա այս աշկես Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն ձեզ հետ Արսենը, Պաշը, Հերոն բաժանորդագրում ենք, ալիքին դնում ենք լիքը, լայքեր Ես թվում եմ շատ հետաքրքիր վիդեո դուրս եկավ 10000 լայք դուրս է գալիս նոր վիդեո Հենց հիմա իշտում ենք բաժանորդագրում ենք, լայքում ենք, ստեսուն կհանդիպենք Հաջող, հաջող, հաջող